Այս էլ մեր այսօրվա աշխատանքներից։ Եղանակը դե անձրևային է, այգին շատ բարդ է, բայց լուծումը գտել ենք։ Այնպես ասենց ասած, նույնիսկ գծագիրը արդեն գետնին ենք հավաքել թելերի ու սկոչերի միջոցով, որ այս անձրևոտ օրերն էլ ներսում զակատով կեքն ենք անում ծածկի տակ, վարել ենք, 5 հատ 2 տեղանոց ունենք, 6 հատ 3 տեղանոց ունենք, այսինքն հատ հավաքում ենք, պատրաստում, որ հետո տեղավորենք ամեն մեկը իր շարքում։ Գիտեք, այս այգին շատ բարդ այգի էր, թե ծավալով էր մեծ, ինչ եմ ասում բարդ այգի, որովհետև մայթեր գոյություն ունի, ծառեր գոյություն ունի, շարքերը պիտի այնպես անենք, որ համ ծառերին հնարավորինս վնաս չտանք, համ այնպես անենք, որ մեկը մյուսի տակը ճշգրիտ ջրի, ընդհանուր բաշխվածությունը էլի միջինը 2 մետրի վրա է, այսինքն խի եմ ասում միջինը կարող է 2.25, 30, 1.90, 95, այտենց հեռավորություն լինի, ու այս ամեն ինչը նաև մայթերը այնպիսի մայթեր է, որ արանքները խոտ պիտի աճի, այսինքն եթե բիտոնի մայթեր լիներ, թելերը եթե տեսնում եք, անգամ մայթերն է հատում, այսինքն ոչ թե ընդհանուր տենց սենց սրա վրա հենց օրինակ բերեմ, ոչ թե ընդհանուր սա քանդելու ենք, որպեսի ոնց որ գիծը մեջով անցնի, այլ ցնցուղի գլխիկներն է գալու հասնի այն նշված կետերի վրա։ Բարդ է լինելու նրանով, որ համ գազոն է ցանած, համ հին այգի է, բայց հավատացեք, անհնարին ոչինչ չկա, կամենալ է պետք, ամեն բան իր բարդության, համեմատ իր չարչարանքն ունի, իր վճարներն ունի, ամեն ինչին ելք կա։ Մի խոսքով, այս էլ մեր այսօրվա աշխատանքներից, որ զուգահեռ կարողանում ենք մի քանի այգու աշխատանքներ մեր թիմով, հերթով, կարգով, ամեն մեկի մոտ մի բան անելով առաջ գցել եւ ով համբերում սպասում է կարող իր այգին արդյունքը արդեն իմ նյութերով էլ իմ նկարներով էլ բարձա լինում, ինչա լինում, ոնց է լինում։ Սա էլ այսօրվա մեր աշխատանքներից, լավ եղեք, այս այգին կնկարենք, ելի ցույց կտանք մեր գործի արդյունքները։ Այս էլ այսօրվա գործերից։ Այսքանը։